Իմ սիրելի հայրենակիցներ, ես իմ սրտի մարզում եմ, այսինքն Արարատում, և իմ սիրած համայնքի Մասիս համայնքի ջրահովիտ բնակավարն ենք այսօր բացահայտելու, գնանք տեսնենք ինչ կա չկա այստեղ, արդեն երկրորդ անգամ։ Ինչպես եք ջրահովիցիներ։ Լավ, շնչում ենք։ Շնչում եք։ Կյանքը ո՞նց է անցնում ջրահովիտում։ Պես պիտի վատ անցնի։ Լավ է անցնում։ Լավ, Ահա, կասեք ինչով եք զբաղվում։ գյուղում թե Գյուղում։ գյուղում զբաղվում ենք դասերով, պարապմունքներով։ Իսկ ջրահովիցիները ինչ տեսակ մարդիկ են։ Բարի են, հոգատար են, ընկերասեր են, կարևորը դա ու իրար աջակցող են։ Այստեղ ապրողները մեկը մյուսի ճանաչում եք։ Հա, Օրինակ դու այստեղային ճանաչում ես։ չէ, ուղղակի ես իր հետ այդքան շփում չունեմ, բայց գիտեմ, որ իրանք լավ ընտանիքից են։ Օ, դու այս աղջկան ճանաչում ես։ Այո։ Անունը ի՞նչ է։ Սաթը։ Հա, Տես։ հա, այդքան շփում չունենք, բայց գիտի։ Դու քո անունը ի՞նչ է։ Արեն։ Արեն։ Այո։ Միա ծանոթացեք իրար հետ։ Ուրախ ենք ծանոթության համար։ Հիմա Սաթենին բաց թողնենք, մի քիչ էլ քո հետ շփվենք։ Տեսություն։ Արեն, գյուղում ինչի պակաս ունեք։ Ոչ մի բանի։ Ամեն ինչ կա։ Այո։ Ինչ կուզենայիր, որ ձեր գյուղում լիներ։ Խաղահրապարակ, Ահա։ ֆուտբոլի դաշտ, որ գյուղի երեխաներով խաղանք։ Այդքան է։ Շնորհակալություն։ Աստված տա, քո ցանկությունները կատարվեն։ Սիրելի հայրենակիցներ, իսկ այժմ բոլորիդ հրավիրում եմ ջրահովիտի Մարիա Մսուր մանկապարտեզ։ Եկեք ինձ հետ, գնանք տեսնենք ինչ կա չկա այստեղ։ Ես արդեն տոնական շունչը զգում եմ, բա դու Աշոտ, տեսնում ես արդեն մանկապարտեզում նոր տարվան են պատրաստվում։ Արի, այդտեղ մի մնա, դու էլ արի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ։ Ես եկել եմ որպեսզի երկրորդ անգամ բացահայտեմ ջրահովիտ բնակավայրը։ Նախորդ անգամ մենք մանկապարտեզ չէինք այցելել, որովհետև մեր հաղորդաշարը սկսեցինք նկարահանել ջրահովիտ բնակավայրից, դեռ ֆորմատը որոշված չէր։ Մեր առաջին գյուղը եղել է ջրահովիտ, այդ պատճառով ես այս գյուղը շատ եմ սիրում։ Ու հիմա ինձ մեծ պատիվ է լինել ձեր մանկապարտեզում եւ կցանկանամ ձեզ հետ ծանոթանալ։ Շնորհակալություն, բարով եք եկել մեր գյուղ։ Շատ հաճելի է, որ մենք ձեզ ծանոթացանք հենց մեր մանկապարտեզում եւ ծանոթացնում ենք մեր մանկապարտեզի առօրյային։ Ես շողակաթ Վլադիկե Աբրահամյանն եմ, ջրահովիտ գյուղից ծնունդով, ապրում եմ այստեղ, ծնվել մեծացել եմ մեր բնակավայրում, աշխատում եմ ջրահովիտի Մարիա Մսուր մանկապարտեզում որպես տնօրեն։ Բավականին երկար տարիներ։ Արդեն 2017 թվականից, այո։ Ահա, ուզում եմ իմանալ, քանի խումբ ունեք։ Մանկապարտեզը գործում է 2 խմբով, տարատարիք խումբ, ավագ խումբ, ունենք 32 բալիկ, ըստ կարգի, ըստ լիցենզիայի պահանջված կարգով։ Այդպես։ Եթե ինչ-որ հարցեր են առաջանում, դուք որ կառույցին եք դիմում, որպեսզի ձեզ օգնեն։ Մենք, այո, աշխատում ենք Մասիսի համայնքապետարանի հետ, ղեկավարվում ենք ավագանու որոշումներով, կառավարության որոշումներով, ինչպես որ օրենքն է պահանջում, այո։ Ահա, այսինքն բոլոր հարցերի դեպքում նրանք ձեզ պարտադիր կերպով օգնում են։ Այո, տարեկան մենք ունենք ֆինանսավորում, որի աղբյուրը նոր նշեցի Մասիսի համայնքապետարանն է, իհարկե մեր համայնքային միջոցների շնորհիվ սնվում ենք եւ տարվա մեր բոլոր անհրաժեշտ ծախսերը երեխաների համար, ինչը որ հարկավոր է, մենք այդ ամենը ձեռք ենք բերում, իհարկե բարի, կամեցող, լավ ղեկավարների միջոցով։ Ես ուզում եմ իմանալ որպես մանկապարտեզի տնօրեն,
ինչ կցանկանայիք, որ ձեր մանկապարտեզում ավելաներ։ Օրինակ խմբասենյակները ավելանային, շենքը մեծացվեր։ Ուրեմն մանկապարտեզը ինքը 60-ական թվականների շենքային պայմաններ ունի, բայց ժամանակի ընթացքում այն ձևափոխվել է, կոսմետիկ միջոցների շնորհիվ շատ գունավորվել է, որի համար շատ մեծ շնորհակալություն եւս մեկ անգամ ես հայտնում եմ մեր ղեկավար պարոն Համբարձումյանին, մանկապարտեզի աշխատանքները ել ավելի բարելավեցին իրեն օրոք, պարոն Համբարձումյանի օրոք եւ ներկայիս մեր համայնքի ղեկավարի պարոն Հակոբյանի, Նորայր Հակոբյանի մենք համատեղ շատ գեղեցիկ աշխատում ենք, բարեհաջող տարին ավարտում ենք արդեն առանց միջադեպերի, ծանր, չգիտեմ, դրության, ամեն ինչ կարգին է, նորմալ է։ Ուզում եմ իմանալ գյուղում կան երեխաներ, ովքեր հերթագրված են, բայց չեն այցելում մանկապարտեզ։ Ուրեմն մենք հերթում սպասում ենք երեխաներ, կողքի համայնքներից մեզ դիմում են, չունենք պայմաններ, որ ընդունենք երեխաներին, բալիկներին, բայց ունենք տեղ, մանկապարտեզի հարակից մեր շենքային աջ եւ ձախ կողմերի տարածքներում մենք կարող ենք կիսակառույց, մասնավորապես ավելացնել եւ որը կնպաստի մանկապարտեզի ել խմբերի զարգացման ավելացմանը, աճին, երեխաների մուտքը դեպի մանկապարտեզը համարվում է մսուր մանկապարտեզ, բայց մենք մսուրային խումբ չունենք, ինչի պատճառով, որովհետեւ տարածքային խնդիր ունենք, տարածքի խնդիր ունենք, սենյակային պայմանների եւ ավել միջոցների։ Ընկեր Աբրահամյան, շնորհակալ ենք ձեզնից շատ ձեր արած մեծ գործի համար, որովհետև դուք այնքան մեծ գործ եք անում, որ պետք է միշտ գնահատվեք։ Դուք ու մեր մյուս դաստիարակները, աշխատակիցները, բոլորդ էլ ազգանվեր գործ եք անում։ Այդ աշխատանքը ամենադժվարինն է, երեխայի հետ գործ ունենալը ամենաբարդ աշխատանքն է։ Ուզում եմ, որ թե ծնողների, թե համայնքի կողմից միշտ գնահատվեք եւ ձեր աշխատանքը միշտ շփիտով շարունակեք։ Շնորհակալություն։ Երեխաներ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Այո։ Քանի որ Fnet Telecom ընկերությունը մեր գլխավոր հովանավորն է եւ շուտով նոր տարին է գալու, ձեզ համար փուչիկներ եմ բերել, որպեսզի գունավոր մանկություն ունենաք։ Կարող եք փչել։ Հա, հələ փչեք տեսնենք։ Սիրելի հեռուստադիտողներ եւ հետևորդներ, ես եկա տարատարիք խումբ։ Հիմա ուզում եմ իմանալ, թե փոքրիկ ջրահովիցիները, որ մեծանան, ինչ են դառնալու։ Որոշել եք։ Մի րոպե, հերթով պատասխանում եք։ Դու։ Հրշեջ։ Ինչի համար է հրշեջ դառնալու։ Որ կրանքը հանգցնեն։ Այո, մարդկանց օգնես, երբ որ նրանք հայտնվեն վատ իրավիճակի մեջ։ Դու։ Բժիշկ։ Ինչու բժիշկ։ Վարակներ։ Ում օգնես։ Մեծերին թե փոքրերին։ Հիվանդներին։ Ապրես։ Բա դու ինչ ես դառնալու։ Ոստիկա։ Ինչի համար։ Բռնեմ բոլոր։ Բռնես գողերին, բայց Հայաստանում գող չի լինել, որ բռնես։ Ինչ ես անելու։ Բռնելու տանեմ բանտարկը։ Օ, բա որ Հայաստանում գող չլինի։ Գնալու ես ուրիշ երկիր։
Հա։ Որ երկիր։ Աստված տա, որ մեր Հայաստանում գողեր չլինեն իսկականից ու հանցագործություններ չկատարվեն, դու էլ ուղղակի դառնաս ոստիկան։ Լավ։ Քո անունը ի՞նչ է։ Նարե։ Նարե, դու ի՞նչ ես դառնալու։ Ուսուցչուհի։ Բա։ Ուսուցչուհի։ Դու Ամիրխանյան Արայիկն ես։ Դե ասա տեսնեմ ինչ կա չկա։ Բաչը։ Բան չէ։ Կյանքը ո՞նց է անցնում մանկապարտեզում։ Ամեն ինչ լավ է։ Դու ունես հավանած աղջիկ։ Անունը ի՞նչ է։ Միլենա Լուսի։ Քո գյուղի անունը ինձ կասես։ Ես գյուղում եմ ապրում։ Բա որտեղ ես ապրում։ Որտեղ ես բնակվում։ Քաղաքում։ Ինչ է քո քաղաքի անունը։ Մասից։ Բայց գյուղում է ապրում իրականում։ Քո անունը ի՞նչ է։ Արամիկ։ Արամիկ, դու ուզում ես գնաս քաղաքում ապրես։ Հա, ինչի համար։ Բայց գյուղում ավելի լավ ապրելը։ Լավ չի, քեզ դուր չի գալիս գյուղական կյանքը։ Գալիս է։ Ահա, դու որոշել ես ինչ ես դառնալու։ Լուտումամա։ Ինչ։ Լուտուս։ Ինչ։ Հրեսերեն ենք խոսում։ Ռուսերեն է խոսում։ Դեմերեն։ Ռուսերեն է խոսում իր այվալալով։ Լավ, երկել գիտես։ Կերկես լսենք։ Չէ, հավես չունես։ Լավ, արի այսպիսի մի բան անենք։ Հիմա նայ տեսախցիկին ու ասա. «Մամա ջան, ես քեզ շատ սիրում եմ»։ Կասես։ Մամային է շատ սիրում, թե պապային։ Պապա։ Պապային։ Դե ասա պապա ջան, ես քեզ շատ սիրում եմ։ Որ պապան տեսնի ուրախանա։ Կասես։ Չես ասում։ Դե լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալ եմ, լավ ենք, ամեն ինչ նորմալ է։ Նորմալ է ամեն ինչ։ Բարի գալուց ջրավիտ բնակավայր։ Պարոն Ռուբենյան, մենք երբ սկսեցինք մեր հաղորդաշարը նկարահանել, այդ ժամանակ 2023 թվական մայիս ամիսն էր, ու առաջին գյուղը ջրահովիտը եղավ։ Շատ պատահական այդպես այցելեցինք մարդկանց տները, գյուղի մասին մի փոքր տեղեկություն իմացանք, չենք պատկերացնում, որ ջրահովիտից մեր հաղորդաշարի շարքը կսկսվի։ Ջրահովիտից հետո արդեն բազմաթիվ 100-ից ավել գյուղեր ենք նկարահանել, բայց պատկերացրեք, քանի որ առաջին գյուղը ջրահովիտներ, որտեղից էլ սկսեցինք նկարահանել մեր հաղորդաշարը, ես շատ եմ սիրել, այդ պատճառով ջրահովիտը ինձ համար կարծես թե ծննդավայր լինի։ Այսօր ասում եմ գնում ենք իմ շատ հոգեհարազատ գյուղ ջրահովիտ։ Շնորհակալ ենք նման կարծիքի համար, մենք էլ իրոք ի սրտե ասում ենք, որ մենք որպես հոգեհարազատ ձեզ ընդունում ենք։ Բարի գալուց նորից ջրավիտ բնակավայր։ Ես կարող եմ ասել, ես Կարենն եմ Ռուբենյան, ջրավիտի վարչական ղեկավարն եմ 22 թվականից խոշորացումից հետո։ Կուզեմ ձեր մասին էլ իմանամ, ձեր անունը։ Ես Արևիկն եմ, մեր հաղորդումները տեսած կլինեք։ Ահա, առաջին անգամ որ այց կատարեցինք ջրահովիտ, այդ ժամանակ ձեզ հետ չենք ծանոթացել, որովհետև չենք պատկերացնում, որ կստեղծվի մի հաղորդաշար ինչ կա չկա անունով եւ այդպես կշրջենք Հայաստանի մի շարք բնակավայրերով։ Ահա, այդ ժամանակ ընդհանրապես մի 3 ընտանիքի հետ ենք շփում ունեցել, իսկ հիմա ուզում ենք լայնածավալ հաղորդում ունենալ։ Շատ բարի։ Ես պատրաստ եմ սիրով պատասխանել ձեր հարցերին, ներկայացնել բնակավայրի գյուղի մասին։ Հետաքրքիր է, ինչու է գյուղը կոչվել ջրահովիտ։ Ինքը ջրավազաններով լեցուն է եղել ճահճուտը։
ջրերը, լճակներ են շատ։ Շտա անդերքի նվազման հետ կապված այս բային ցամաքած են, սակայն դա են հաշվի առել, ջրավազաններով հարուստ է եղել։ Մարդիկ երևի այստեղ ջրի մեջ մեծ պաշար են նկատել, այդ պատճառով այստեղ գյուղ են հիմնել։ Ոչ միայն այդ պատճառով, շատ քիչ է բնակությունը եղել, ուզեցել են խտացնեն։ Բայց ինքը բերի հողեր ունի ջրավիտ բնակավայրում։ Մեր վարչական տարածքը 250 հեկտար է, որը մեծ մասը պտղատու այգիներ են, ջերմատներ են, վարելահողեր։ Պարոն Ռուբենյան, ես ձեր բնակավայրի հուշահամալիրի տարածքը շատ եմ սիրում։ Իդեպ ասեմ, որ կոկիկ, մաքուր, հիանալի տեսք ունի։ Կխնդրեմ, որ մեզ պատմեք։ Արևիկ ջան, նախ ներկայացնեմ մեր հուշահամալիրը հիմնադրվել 1990 թվականին, արդեն այս տարի 35 տարի է, որ ունենք մեր հուշահամալիրը, պահպանվում է եւ բնակիչների կողմից եւ համայնքի համակուշադրության կենտրոնում է պահվում։ Մեր հուշահամալիրում ունենք Անդրանիկ Զորավարի Օզանյանի կիսանդրին, որը քանդակի հեղինակը մեր համագյուղացի Ռուստամ Ավետիսյանն է, քարերը, խաչքարը, պատվանդանը լուսահոգի Վլադիկ Աբրամյանի նախաձեռնությամբ բերվել է Գիլանլարից, համագյուղացիների համախմբվածությամբ այս հուշարձանը կառուցվել է, իսկ վերանորոգվել է 2017 թվականին։ Այստեղ իրենց պատկերներով զարդարել են Վլադիկ Աբրամյանը, Բաղդասար Գևորգյանը, Ռաֆիկ Խաչատրյանը, Սաքո Ստեփանյանը, Վարամ Ստեփանյանը, Խաջիկ Շահմուրադյանը, որոնք իրենց կյանքն ու անձնավիրությունն են նվիրել հայրենիքին եւ օրինակ ծառայել սերունդներին։ Վլադիկ Աբրամյանի անունով ունենք նաեւ դպրոցը, անվանակոչված է Վլադիկ Աբրամյանի անվան միջնակարգ դպրոց։ Նաեւ տեղադրված են աղետի երկրաշարժի զոհերին նվիրված հուշաքար եւ Եղեռնի զոհերին նվիրված հուշաքար։ Լավ աղջիկ չունեք։ Մինչև 20 տարեկան։ Հիմա չունեմ Գյուղում։ Ունեմ աղջիկս գյուղի մեջ է ամուսնացած։ Հա, ամուսնացած չէ, չամուսնացած։ Չէ, ասում։ Գյուղում լավ աղջիկ, տեղ չգիտեք։ Քիչ չկա, լիքը նախի չկա։ Սաղ էլ լավն է։ Նվիրված, հավատարի, Այո։ կրթված, դաստիարակված։ Գյուղի խելացի Մինչև 20 աղջիկները։ տարեկան աղջիկ Աշոտին պսակենք։ Որ շատ ջանք տնեք կճարեք։ 23 տարեկան տղայի ասում եմ ամուսնանամ։ Չէ, հա, այդքան շուտ պետք չի։ Պետք չի, չէ, այդքան շուտ։ Չէ, գլուխը չդնես ցավի տակ։ Մանավանդ հիմա չէ։ Էդի պետք է մի 5 տարեկանից այդ աղջկան ձեռիդ տակ պահես, մեծացնես, հավը տանեմ, նամուսով են, թասիվով են, շատ լավն են, բայց ընտանիքը ընտանիքի վրա լիքը տարբերություն է տալի։ Հա։ Այդպես չես կարող ասել, շատ լավն է։ Էդում ես աղջիկ ուզելու ասում են, այս աղջիկը ադամանդ է, այս տղեն ոսկի է, բայց մի վաղ տանցնում է իրար չեն հասկանում։ Բաժանում։ Լիքը ամուսնալուծված են։ Ինչի համար են մատանին դնում մատը։ Մատանին դնում են, որ երկար շփվեն, ճիշտը անեն սխալ, սխալն անեն ճիշտ։ Ոչ են դնում հաճույքի համար կամ էլ փողը կուրացնի տղաներին։ Մատանին դնում են, այսօր դու սխալ ես, գիտես, տղա ջան, սխալ է, այսի պետք է շտկենք, աղջիկ ջան, այսի պետք է որ ընտանիքը կայուն հիմքերի վրա լինի։ Ոչ թե դնում են, այ եթե իր պապան հարուստ է, այս ես կապրեմ։ Պետք է չեն ապրում։ Չգիտեմ, ես տենց եմ մտածում։ Մեզ ինչ խորհուրդ կտաք։ Ինչի համար Որ սխալվեն կյանքում ճիշտ ընտրություն Դուք անենք։ արդեն ձեր խորհուրդը ընդունած կլնեք, Ազիզ ջան։ Չսխալվենք մարդկանց Չեք սխալվի, որ ճիշտ մտածեք, չեք սխալվի։ Ճիշտ մտածեք, մենակ ճիշտ։ Տղու հարստությանը չնայեք, աղջկա հարստությանը չնայեք, ճիշտ մտածեք։ Այո, Ես 2 հատ աղջիկ եմ ամուսնացրել, մի հատ դժգոհություն չկա։ շատ լավ է։ Դե աչքի տակ ունեցեք, որ հարմար աղջիկ Էդի լինի։ իմը չի, էդի իմը չի, չէ։ Աշոտ, այս տարել չամուսնացար։ Կամուսնանա Աշոտը Իրանը կճարի։ Պարոն Ռուբենյան, ասում եք, որ ջրահովիցիները հյուրասեր են։ Իհարկե, ասում եմ եւ այս պահին էլ ցանկացած պատահական տուն կարող ենք մտնել եւ դուք ինքներդ կհամոզվեք։ Խնդրեմ համեցեք մեր հարգարժան Գեղամյան հրաչես տուն գնանք եւ դուք կտեսնեք։ Գնացինք, Աշոտին էլ տանենք։ Իհարկե, առանց Աշոտի մենք ինչ ենք։ Համեցեք, Աշոտ ջան։ Բարև ձեզ։
Բարև ձեզ։ Այո, միշտ էլ մեծ հաճույքով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, ուրախ։ Ես գիտեմ դուք Հրաչ Գրիգորի Գեղամյանն եք։ Այո, Բա դու Ես Նազարեթ։ ոնտոսը։ Դավիթ։ Դու Դավիթն ես։ Ուրախ եմ շատ։ Ես Արևիկն եմ։ Եկել եմ տեսնեմ, թե ջրահովիտում ոնց եք ապրում։ Շատ նորմալ յուղական կյանքով ապրում ենք։ Ված Ձեզ ինչպես դիմեմ, պարոն Հրաչ, Հրաչ պապի, ոնց եք սիրում, որ ձեզ դիմում են։ մենք սովորենք սկզբից ընկեր, հիմա դառնանք արդեն պարոն։ Ոնց կցանկանաք դա նշանակություն չունի արդեն։ Լավ, ընկեր Հրաչ, որ ձեզ երիտասարդացնեմ, էլի։ Քանի տարեկան եք։ 80-ը, 80-ը, 98 տարեկան։ 98։ Այո։ Վաու, 2 տարի հետո նշել են ձեր 100-ամյակը։ 100-ամյակը, այո։ Ուրա, 2 տարի հետո ազգովի հավաքվել են ձեր տանը։ 2 տարի հետո համեցեք։ Սուպրասեղան կբացենք, խորոված կանենք։ Նորմալ ինչ են կատարում, ինչ են անում ծննդյանորին, այդ ամեն ինչ կլինի։ Այո։ Այո։ Ընկեր Հրաչ, հիմա ինձ կպատմեք, թե դուք որտեղից եք տեղափոխվել ջրահովիտ։ 1955 գարնանը մարտ ամսին մենք Աբովյանի շրջանի Սուց գյուղից տեղափոխվել ենք ամբողջ գյուղը, միանգամից ջրահովիտ։ Այն ժամանակ թուրքերը ստեղից արդեն գնում էին Ադրբեջան, դատարկում էր, այս գյուղը դատարկում էր։ Մենք նրանց փոխարեն այս գյուղը եկանք Սոս գյուղից։ Իսկ Սոս գյուղը ընդհանրապես ապագա չուներ, որ երում ենք։ Այս տարածքը ինչով ձեզ գրավեց։ Գրավեց նախ, որ Երևանին մոտիկ է, երկրորդ հարթավայրը, բերքատու երկիրը, ինչ որ ցանկանաց անել կարող ես անել։ Այսինքն գյուղի հիմնադիրներից մեկն եք դուք։ Այո։ Ընդամենը մի 3 հոգի ենք եկած սկզբից գյուղը նայելու, հետո երիտասարդությունը եկավ մարտ ամսին տեղավորվեցինք։ Հետաքրքիր է։ Առաջին տունը դուք եք կառուցել։ Հա, Ահա։ այո։ Այդ ժամանակը հիշեք կյանքը ինչպես էր։ Այն ժամանակ կյանքը, եթե համեմատենք 50-ական թվականներին հիմնական հետ, մեծ տարբերություն կար։ Հացի պակասություն կար, աղքատություն կար, դեռ ոնց ասած պատերազմից հետո էր, կյանքը դժվար էր։ Իսկ հիմա համեմատել երբեք չի կարելի այն ժամանակը։ Կպատկերացնեիք, որ մի օր ձեր կյանքը դեպի լավը կփոխվեր։ Չհասկացա։ Այն ժամանակ մտածում էիք, որ տարիներ հետո ձեր կյանքը դեպի լավը կփոխվեր։ Այսինքն գերհագեցած տեխնիկաներով Պարզ էր, որ երկիրը նոր էր պատերազմը դուրս եկել, ապագան մեծ կլինի, հնարավորությունները մեծ կլինի, աշխատանքը արդեն ձեռքի աշխատանքը քիչ կլինի, մեխանիզացիան շատ կլինի, անպայման այդ նպատակը մենք ունեինք, տեսում ենք այդ ապագան, որ հիմա կա։ Ահա։ Լավ էր, որ սովետական կյանքից դուրս եկանք։ Թե կցանկանայիք, որ մեր կյանքում միշտ սովետը լիներ։ Կա եւ դրական, եւ շատ բացասական։ Դրականն է, որ դու որպես անձ ազատ ես։ Ինչ ցանկանաս նա կարող անել, բայց սովետի ժամանակ կար արգելքներ, սահմաններ, ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել։ Դրա համար էլ իմ կարծիքով հիմա ավելի լավական է սովետական ժամանակ։ Բարև։ Ոնց ես։ Լավ եմ։ Ինչ կա չկա։ Ոնց կա։ Ինչ է քո անունը։ Կողքն մարատ։ Մարատն ես դու։ Ջրահովիցի Մարատ, որը ասում են քո մասին են ասում։ Հա։ Հələ ասա տեսնեմ օրդ ոնց է անցնում ջրահովիտում։ Հետո։ Հետո։ Հա։ Ինչի հետո։ Հետո։ Ինչի համար ես ուզում դառնաս ոստիկան։
Դառնալու եմ, Հա, ինչի համար։ դառնալու եմ, Չես դառնալու։ դառնալու եմ։ Չես դառնալու։ Ասեցին դառնալու եմ, Ասի չես դառնալու։ ասեցին դառնալու եմ։ Ոչ, դու դառնալու ես բանկի կառավարիչ։ Ես դառնալու եմ ոստիկան, Ոչ, դառնալու եմ։ չես դառնալու։ Կեթանտրում կդառնամ, Ոչ, չես դառնալու։ բաբայսել կասեմ յա։ Իա, չես դառնալու ոստիկան, դառնալու ես բանկի կառավարիչ։ Պապային ինձ կասեմ, կտանի ոստիկանի տեղ, Ոչ, դու Կտանի։ ոչ, կտանի։ չի տանի։ Ես է կեթան, Չէ, չի տանելու։ կտանի, Չի տանելու։ կտանի։ Ասում եմ դու դառնալու ես բանկի կառավարիչ։ Կեթամ աղջի մոտ, Ու մոտ աղջի մոտ, արչի մոտ գնալու ես չանես։ որ ընդ տենամ, Արչին տենաս։ հա։ Արչը ով է։ Գնալու ես Մասոնել աղջի մոտ դա, լսի մարատ տղա, դու հավանած աղջիկ ունես։ չէ, Ոչ մեկին չես հավանում։ Ով է։ աղջիկ միատ կասենակս, տեսել տորածաղում ենք, Դուք տոնածառել ունեք։ հա, Մալադեց։ Դուք այն տարեկան ես։ 3, 3 տարեկան ես ընդամենը, վայ աման։ Դու շատ լավ տղա ես, գիտես։ հա, Ով է քեզ ասել այդ մասին։ ապապան, Պապան ասել։ հա, Ասել է Մարատ դու լավ տղա ես։ հա, Բա մաման ինչ է ասել։ ասել է հա, Մաման էլ ասել է, հա, Մարատը լավ տղա է։ Դարի Մարատին մի հատ գրկեմ։ Ու թողնեմ գնաս։ հա, Լավ։ հա, Մեր հաղորդաշարի գլխավոր հովանավորն է Fnet Telecom ընկերությունը, որի ծառայությունները հասանելի են ջրահովիտ բնակավայրում։ Fnet Telecom-ը իր սիրելի բաժանորդներին առաջարկում է գերարագ ինտերնետ կապ, բազմաժանր հեռուստաալիքներ, մի շարք խելացի լուծումներ։ Սիրելիներս, մանրամասների համար զանգահարեք 89 88 հեռախոսահամարով կամ այցելեք ընկերության պաշտոնական կայք fnet.am։ Մեր հաղորդաշարի հովանավորն է Emily Farm դեղատների ցանցը։ Զանգահարեք նշված հեռախոսահամարով եւ նրանք կանեն առաքում։ Բա մամային է շատ սիրում, թե պապային։ հլա են վերնար, Նայեցի։ հա, Հա, լուսամուտներ տեսա։ բա այնում լուսամտը, Ում լուսամուտնա վարչական ղեկավարի նստավայրն է։ հա, Հա, բա աղբերներ չեն կանի, էտե, չէ։ բան չեն կանի, Մանատ ինձ կասես ինչ է այնտեղից կախված։ Այնտեղ ինչ է կախած։ դրոս, Ինչ դրոշ։ ուրիշ, Ուրիշ դրոշ է։ հա, Որ երկրի դրոշն է։ ինքը, 5։ Ասա Հայաստանի։ Հայաստանի, Ապրես դու։ Գնալու ես տուն հիմա։ հա, Գնալու ես ինչ անես։ ոյ ուրիշ բան, Ինչ բան։ ուրիշ բան, Հա, ուրիշ բանի ինչ։ ոյ բան անեմ ես լանցով, Խաղաց փուչիկներով։ հա, Դե գնա Fnet-ի փուչիկները փչի խաղա։ հա, Հա։ Պարոն Ռուբենյան, երբ որ դուք նշանակվեցիք վարչական ղեկավար 2022 թվականն էր, ճիշտ է։ Եվ համայնքի ղեկավարը Դավիթ Համբարձումյանն էր։ Ահա, մինչև վերջերս։ Կցանկանամ իմանալ նրա հետ համատեղ ինչ դրական փոփոխություններ են կատարվել ջրահովիտում այս տարիների ընթացքում։ Շատ բարի։ Դուք ճիշտ նշեցիք 22 թվականից, երբ որ ես նշանակվեցի պարոն Համբարձումյանի կողմից որպես ջրահովիտի վարչական ղեկավար, իրականացվել է մեծ լայնածավալ աշխատանքներ, թվով մոտ 600 միլիոն դրամի ներդրումները կատարվել համայնք պետություն սուբվենցիոն ծրագրով։ Կատարվել է 4 կիլոմետրի ոռոգման համակարգի դաշնամիջյան առուների աշխատանքներ, ոռոգման համակարգի կառուցում, 3 կիլոմետր ասֆալտապատման աշխատանքներ, կիսատ մնացած լուսավորության աշխատանքներ, գազաֆիկացումը կատարվել 2 փողոցի եւ չհաշված այն ընթացիկ բոլոր աշխատանքները ամենօրյա աղբանություն, գիշերային լուսավորություն, մանկապարտեզ է գործել, գյուղը ունի դպրոց, միջնակարգ դպրոց, որտեղ հաճախում են շուրջ 160 երեխաներ, մանկապարտեզն է գործում, հայփոստ բաժանմունքի կետ կա, բուժկետ կա եւ խանութներ, ինչպես բոլոր գյուղերում ունեն բոլոր կառուցվածքները։ Այս տարիներին
բացի այդ վերոնշված աշխատանքներից համայնքի կողմից մեծ ուշադրություն է դարձվել նաև սպորտին, մշակույթին, արվեստին, ցանկացած հարցով կատարվել են ընդառաջումներ եւ կատարվել են բազմաթիվ աշխատանքներ։ Ձեր ձախ մոտքը։ Այս շարքը կանգնում է կենտրոնով, իմ ուղղությամբ։ Բարև ձեզ։ Կանգնում է իմ ուղղությամբ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես էլ եմ եկել, որ դու քենդո պարապեմ։ Շատ լավ եք արել։ Ինձ կընդունեք ձեր խմբակ։ Իհարկե։ Ահա, շնորհակալություն։ Հիմա որտեղ ես կանգնեմ։ Եկեք։ Սա իմ առաջին դասն է լինելու։ Կօգնեք, չէ՞, ինձ երեխեք։ Այո։ Գնացինք Զամբիո։ Զամբյուղ։ Զամբյուղ ենք անում, երեխեք, ահա։ Մարզիչը դեռ չի եկել, լսում ենք փող մարզիչին։ Արտաբացումները տարբեր ուղղությունները։ Այո։ Հապո, երեխեք, իչքան մարզված լինեք։ Դառնում ենք, դուլասում ենք ձեր։ Ձերքերը դնում ենք օգտատերը։ Օգտի դեպտերը խորն ենք անում։ Դեպտերը չի ծալու։ Մի հարում ենք, երեխեք։ Ոտքերը բացեցինք երկու ոտքերը չափ։ Ձերքերը ծնոտի մոտ, գնում են մեջքի խորը պտույտները։ Դեպտերը չի ծալու։ Կանոնը ինչ է։ Մարգար, Մարգար, ինչ է եղել քիթիկի տեսատվածը։ պարապունքի տեղը, Հա, խփել են, վնասվել է։ Շատ ես լացել։ չէ, Չես լացում դու։ չէ, Ինչու։ որտեղ ցավոտ չի, Կասես ինչի համար որոշեցիր դու քենդո պարապես։ որ ուժեղանամ ու կանամ ինձի պաշտպանեմ, Մենակ քեզ։ չէ, քուրիկներից ու աղբերներից մեկեր ընկերներից, Բա ինձ։ քեզ էլ կպաշտպանեմ, Ես ուզում եմ իմանալ դու ունես հավանած աղջիկ։ հա, Հա։ Անուն ինչ է։ մեկին է Մերիա, մեկին է Անուշիկ, Վայ, երկուսին էլ հավանում ես։ չէ, իրանք են ինձի հավանում, Այսինքն որ իրենց նեղացնեն դու պաշտպանելու ես։ հա, Հա, բա դու ում ես ամենաշատը հավանում։ երկուսին, Երկուսին էլ, բայց պետքա մեկին ընտրես։ չեմ կարում ալտը մեկին, Երկուսին էլ սիրուն են։ Հասկացա։ Դժվար ընտրության առաջ ես կանգնած Մարգար։ Ոնց է լինելու քո վիճակը։ Բայց դե մեկին պետք է ընտրես։ Չես կարա երկուսի հետ էլ ամուսնանաս։ Ցավոտ է, չէ՞ հնչում։ հա, Հա, ես մեկը ինձի միշտ կաֆետ էլ բերում, այդ ով էր այդ մեկը։ Մերին, Դե կընտրես Մերին։ Ինքը որ քեզ համար կոնֆետ էր բերում, անպայման լավ հարսնություն էլ կանի տանը։ Քեզ միշտ լավ կնայի, քեզ կխնամի, երբ որ տակություն ունենաս, թեյ կբերի քեզ համար։ Հա? հա, բայց ինքը 18 տարեկան է, Գիտես, մեր մեծերը մի լավ խոսք են ասել։ Ասել են, սերը տարիք չի հարցնում։ Էնպես որ կընտրես Մերին։ հա, Պայմանավորվեցիք։ հա, Հա։ Երեխեք, դուք բոլորդ ինձ ճանաչում եք։ Այո։ Արմինեին ճանաչում եք։ Այո։ Կարող եք միասին իր երկած երգը երգել։ Այո։ Դե։ ուրախ միակը, չկա քո միակը, գնացել է հեռու Ոնց պետք է պաշտպանվես։ Ներողություն, էլ քեզ չեմ նեղացնի, կներես։ Հոս, սենսեյ անդո։ Հոս։ Լավ էր։ Հոս։
Հոս։ Ահա, ինչպես եք։ Լավ, դուք ինչպես եք։ Լավ եմ, ուզում եմ իմանալ դուք արմատներով որտեղից եք։ Արմատներով ես Գեղարքունիքի մարզից եմ, բայց ծնվել եւ մեծացել եմ Այնթափում։ Գործունեությունը շարունակել եմ Այնթափում, այնուհետև իմ մարզադպրոցը արդեն բացվել է Ջրահովիտում 2019 թվականից արդեն Ջրահովիտում ունենք Դուքենդոյի մարզադպրոց, մասնագիտացված, պարապում են արդեն 40-ից ավել աշակերտներ, հասցրել ենք այս 5 տարվա, 6 տարվա ընթացքում արդեն ունենալ թե մարզային, թե հանրապետական, թե միջազգային, նաև պատրաստվում ենք Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններին։ Սիրելի Արևիկ ջան, մենք այժմ գտնվում ենք Ջրահովիտի համար 1 առաջին փողոցում, որը գեղեցիկ ասֆալտապատվել է նախորդ տարում մեր համայնքի ղեկավարի ցանկությամբ, հսկողությամբ եւ այժմ գտնվում ենք այն մի փողոցում, որտեղ առաջիններից մեկն է ասֆալտապատվել, այդ տարի ասֆալտապատվել է եւս 6 փողոց, գյուղը 7 փողոց ասֆալտապատվել է։ Ի շնորհիվ մեր համայնքի եւ պետության կողմից տրամադրված սուբվենցիոն ծրագրի։ Հիմա մենք գտնվում ենք Ջրահովիտի առաջին փողոց Ֆրոնզե Արաքելյանի տան մոտ, առաջին փողոցում, եւ կուզեմ, որ նաեւ իրենց հյուրընկալվենք։ Եթե դեմ չեք։ Համել սուրճ կխմենք։ Եթե միանշանակ կտեսնեք իրենց հյուրասիրությունը։ Համեցեք, խնդրեմ։ Բարև ձեզ։ Շատ բարև, բարի գալուս։ Բարելի է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Արևիկ ջան։ Բարի գալուս ձեզ։ Դա Աստված մեր դրական այսպես մտումներով կաք։ Շատ ուրախ եմ, շնորհակալ եմ, որ եկել եք մեզ հանդիպել։ Ապրեք, եկել ենք տեսնենք ոնց եք։ Փառք Աստծո, լավ ենք։ Եվ հույս ունենք, որ քնարով ավելի լավ կլավանա։ Ես այն կարծիքին եմ, որ միշտ լիահույս եմ եղել, ինչ ասել եմ, այդպես եղել է եւ կատարվել է։ Դե քանի որ եկել եք, ներս մտնենք, ես ձեզ մի բաժակ սուրճով հյուրասիրեմ։ Զրուցենք, այնտեղ ներսը տանը, տադիկա տանը։ Հա, ձեր կինն է։ Այո։ Ո՞, գնացինք։ Եկեք։ Աշոտին էլ ենք տանում։ Արի, Աշոտ ջան, արի։ Ամուսնացել ենք 58 տարի առաջ, շուտով կլրանա մեր 2 տարի հետո մեր 60 տարին, եւ ես իրենից շնորհակալ եմ այն առումով, որ որպես հայ ընտանիք, հայ օջախի ճրակ, հայ օջախի հենարան եղել է բարձր մակարդակի վրա, չի ունեցել ոչ մի թերություն, ոչ մի սխալմունք, ոչ մի վադարարք, որի վրա ես շատ զլացած լինեմ։ Ու կխնդրեմ ես իմ թորնիկներին, երիտասարդներին, որ իրենք էլ իրենց կյանքը կապեն իրենց կյանքի քեզ հետ, ինչպես մենք ենք եղել։ Առողջուն եմ ցանկանում իրեն եւ ինձ եւ բոլորիս, որ Աստված ինչքան կյանք տվել է, ապրենք առողջ, երջանիկ, միասին, սիրով ու սերով։ Տիկին խանում, դուք ինչ կասեք։ Ինչի մասին ասեմ, Ազիջ։ Ձեր ամուսնական կյանքի մասին։ Մեր ամուսնական կյանքն շատ լավ անց է, խաղաղ, հարգանք, պատիվ, ոչ մի բան չել է մեր մեջ, Ազիջ ջան։ Վերջ ամեն ինչն է լավ, լավ, մեծացրել ենք բալիկներին, լավ երեխեք ունենք։ Ինչպիսի հարս եք եղել ձեր սկեսուրի համար։ Վայ, խելացի, երանի իմ կիսուրունի մի սաղլներ ու պատներ, 3-4 հարցներ, ընձեր կովում, հարցներ ասում էին, լնայի խանամին ես կովում ենակ, շատ լավ եմ էլ է, մենք մեր աղջիկ ենք էլ է։ Հա, իմ կիսուրի հետ շատ լավ ենք էլ Ազիզ ջան, մեր աղջիկ։ Խոնարհու հետ լսում էիք նրա։ Հա, ամեն ձևով, անգարթագի մարդեր, որ ջղայնան արել, ես պտի անկյունեթայի լացեի, ոչ թե պատասխանեի։ Մարդեր մեծ է։ Ժամանակ հարցները պատասխան չէին տալիս։ Չէին տալիս։ Բա հիմա։
Դու հիմա ոչինչ չկա, հիմա հարսներն են կիսուրը։ Հա, հիմա հարսները կիսուրը չունեն անում։ Դենց միացա։ Լավն են, իմի լավն են, Ֆրուջան, իմի լավն են, միացա։ Իմի վակյանքն էլ ուրիշ է, իմ վակյանքն ուրիշ է, իմի երեխեք ազատ են, պատեն, իմի վակյանքն ուրիշ է, զինց է լավ, ոչ տեն ինձ, նեց լավ չեր։ Բա իմի վաջայել են թող իրա սրտով ուզի, ուտի, խմի, հակնի, բայց այն ժամանակ ճաշնել պդի մեծն լծեր, որ մենք ուտեինք, բա այն ժամանակը էդի լավ չեր, հիմի ավելի լավ է, թող ջայելի աչկն ոչ մի բանի մեջն է թող չմնա։ Ժողովրդական իմաստուն խոսք կար, ասում էին այն ժամանակ մեր մեծերը ողորմ իրենց, շերեպը չեն տա հարսին այնքան ժամանակ, քանի որ կիսուրը ի վիճակի է շարժվելու։ Այդպիսի սովորություն կար, բայց հիմա հավասարություն։ Ընդհակառակ, ես հարց բերեցի, որ լավ էլ չէր ելնում, ասում էի լավա թողին կեպի, սիրուն ես էլ աղայական նստեմ։ Եկեն եմ փարկած ու հարց ունեմ, եկե չեկե սիրուն համով ճաշել սարքի ամեն ինչ էլ արել Ազիզ ջան։ Ես էլ ասում եմ ես լավ չեմ եպում։ Լավ եմ եպում, բայց ստիծում թողա ինք ջայլը նեպի, շարժի մեջ է դա։ Ոչ թե շերեպայեմ, հարչի ես որ ընձի ճաշ եմ լծում, լավ չեմ լծում, բայց իմ հարցն ամենալավ թիկին ընձի է լծում, ու զորում կեշտնում է։ Էդ էլ իմ հարցն է։ Այդ Տիկին խանում, ձեր սիրո պատմությունից կպատմեք, ոնց սիրահարվեցիք։ Ազի ջան, ինքն մեծ է, 10 տարի ինվերին մեծ է, բանագիծեգո մենք գյուղ գիլանարն էինք մնում, ես ընդեղ բադան կարելի, բադանի վերեն նստելի նայմի, մեկ էլ տեսա բանագից ինքն եկավ, ասի, իրա պապանել ընձի տասիր տալիս, ասին գեր առեղելյանի տղին բանագից եկավ, մորկուրիստում վերևներ, իրանց տան վերևներ, հա, ուզում է եթայի մորկուրենստուն, մեկ էլ Ֆրունզն արվի վրեն նստած էր, ասի բարև Ֆրունզածը, ինքն էլ ասես լավ, ձածա, ու ես էլ ինչ իմանամ, բալաջան, դենց էլ գնացի մորկուրիտուն, Դենց հա իրա միտ խելբերը, դենց վերջ, դենց ստացով։ Նշանվեցիք, ամուսնացել։ Վայ, նշանվանք, Հարսիշոր հաչել եք։ Հա, հարսիշոր, Ազի ջան, մերոնք եկան ջրահովիտում, հա, իրանք էլ մնացին գիլանլարում, ստեղից հարսիշոր հաղցրին, տարան գերնիով, ոտով, գերնիից ոտով եմ կնացե գիլանլար։ Ես գիլանլար եղել եմ։ Էլի սա, Որտեղ ձեր պսակադրություն արեցիք։ Տուն որտեղ, սինագի մեջ, Մեղրամիս չեք գնացել։ Ինչ մեղրամիս, գիլանլար մեղրամիս էր, որտեղ էտա իր մեղրամիս էր էլ, բա ով լսիտ կխնդա։ Ես նկատեցի, որ ջրահովիտում ընտանիքները օգտվում են աշխարհի ամենաընտանեկան կապից՝ F-Net Telecom ընկերության ծառայություններից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև Արիվիկ ջան։ Հա, ոչ է։ Ոչ է, որ աստունա ոչ ենք ընդունի։ Համեցեք գնանք տուն։ Ինչ գործեք, ինչի համար եք եկել։ Եկել են գյուղը բացահայտենք։ Հա, շատ լավ եք արել, ապրեք։ Միշտ համեցեք ես լավ բաների համար։ Դե գնանք ներս տեսնենք տանը ինչ եք վարում որ տականակ։ Համեցեք գնանք։ Փայտի վառարան ունեք։ Անպայման, ոչ կա։ Օ, շատ եմ սիրում ես փայտի վառարանը։ Ուզում եմ իմանալ որտեղից եք դուք, հենց բնիկ ջրահովիտից։ Մենք բնիկ Գառնից ենք։ 50 թվին տեղափոխվել ենք ստեղ, ջրահովիտում։ Այսինքն 50 թվին Գառնից տեղափոխվել են սոցգյուղ, բաժանվել են Գառնից։ Այնտեղից այդ օրերի սողանքի համար, որ սողանքելը չեն կարած ապրեն,
տեղափոխվել ենք ստեղ 50 տուն վերաբնակվել են ստեղ 50 թվից մենք ստեղ ապրում ենք Ահա Այսինքն ամուսնացել եք նոր եք տեղափոխվել Չէ, ես ծնվել եմ ստեղ Մենք 54 թիվ ենք երկուսով էլ կագրած Մենք ստեղ ենք 71 թվին իր այդ ամուսնացել ենք ապրում ենք ստեղ Ջրավիտում Տունը դրոյց եք կառուցել Այո Միասին Այո Հերս պատերը կանգնեցրեց ողորմածերս 10 տարեկան էի Այն կողմի առաջի տունը որ կա ես մենք ենք մարդուկին ենք բանարը մեծացրել իսկ այն կողմի տունը ծնողներս դե հերս 10 տարեկանի մերս մահացավ դե 3 քուր 4 քուր մի աղբեր ենք մորս տիկուն կանգնանք ու տները սենց սարքին կապրանք հիմի ասուպար գոչ են բանը դժգոչ ենք լավ ենք ապրում ապրելակերպը առաջ մի քիչ դժվար էր հիմի լավ է ասում парք Ես ուզում եմ խմենք ջրահովիտի ու ջրահովիցիների կենացը թող բարի տարիլի առատության տարիլնի խաղաղության տարիլի ամենակարևորը որ իրար տեսնելուց լավը տենանք բարին տենանք առողջ տենանք ես դա կցանկանամ Այո ես նույնպես Միշտ ուրախ ջրավիտի կենացը տարին Այն բոլոր ներկայացան մեջ գտնվողները գտնեն իրենց ազատությունը, մեր երկրի մեջ խաղաղությունը հաստատվի եւ արժանապատիվ խաղաղության համար մենք որ այսքան տարիներ ապրել ենք, աշխատել, ստեղծել ենք, հասնենք այդ օրվան։ Ձեզ շնորհակալ եմ մեր գյուղ միշտ ամեցեք։ Միշտ բացա փոխաբերական իմաստով ցանկացած մեկի դուռը։ Միշտ համեցեք, մենք կսպասենք։ Պարոն Ռուբենյան, մենք ժամը 12-ից ջրահովիտում ենք, արդեն ժամը 18:30 է, մեծ բավականություն ստացանք, իսկապես ջրահովիտը զարգանում է, գեղեցկանում է ձեր կատարած աշխատանքների շնորհիվ։ Ոչ միայն ինձ օգնել են նաև բնակիչները, համայնքապետանը, համայնք ղեկավարի գլխավորությամբ, ես որի համար շնորհակալ եմ բոլորից, այն մարդկանցից, ովքեր կանգնել են իմ կողքին, միայնակ մարդը երբեք ոչինչ չէր կարող անել։ Ես ձեզ եմ շնորհակալ, որ այդքան լավ տրամադրված տրամադրությունով մեր գյուղ եք եկել եւ լավ տրամադրությունով ուզում եք գնաք։ Ձեզ շնորհակալ ենք, այժմ գտնվում ենք 9-րդ փողոցում արդեն Այո, եւ տեսնում ենք, որ բոլոր ճանապարհները գյուղի ասֆալտապատած վիճակում են։ Մի քանի փողոց է մնացել։ Կան փողոցներ կան, որոնք սպասում են հերթի մեջ են, հուսով ենք Աստված առաջ լավ կլինի։ Դե, մինչ նոր հանդիպում։ Նոր հանդիպում։ Բարի գիշեր, սիրելի հայրենակիցներ, սիրելի հեռուստադիտողներ եւ հետևորդներ, ուզում եմ սրտան շնորհակալություն հայտնել Fnet Telecom ընկերությանը, որը հանդիսանում է մեր հաղորդաշարի գլխավոր հովանավորը։ Fnet-ը իր բաժանորդներին առաջարկում է գերարագ ինտերնետ կապ, բազմաժանր հեռուստաալիքներ, նաեւ մի շարք խելացի լուծումներ։ Նորարարություններին տեղեկանալու համար կարող եք այցելել fnet.am կամ զանգահարել 8988 հեռախոսահամարով։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել Emily Farm դեղատների ցանցին։